Չկա մի ոլորտ, չկա մի երևույթ, չկա մի գաղափար ու հասկացողություն, որ սրանք ոտի եղունգից մինչև մազի ծերը գլխի շինված չլնեն, fake չլնեն։ Ոնց որ մեր պետությունն է եղել fake, ոնց որ մեր այս բոլոր ոլորտները, սպորտ, առողջապահություն եւ այլն ամեն ինչ, հայկական գաղափարներ, ոչ մի բանը իրական չի եղել, fake է եղել, ու հիմա սկսում ենք ստեղծել։ Հիմա էլ եկել է այս սպորտի բմբուլը, այս քաջիկը, լալոշ։ Ու բարձվում է, որ այս հարցն էլ է fake-ի։ Так, այսինքն էս էլ է fake, էս էլ չկա։ Ամեն մի պիդարաստ իրան դրել է ոտից բուտմատի տեղը։ Դե լսեք։ Լսի, այ փանթի Մերի Տոմոյանես ինչ Մինչև վերջ ոռնոցը չդրեցի, որովհետև վերջերս դուս ես տալիս, այնա որ փլուշի նման նստել ես, լսարան ես հավաքում, ինչ ես անում։ Չեմ ջոգում ու вообще ոտերիս էլ չի։ Ուզում ես քաքի, հետո էլ այդ քաքդ կեր այդ նույն TikTok-ում։ Ուրեմն ես քեզ շատ բան կարեի ասեի, շատ։ Ինքան փոքր չունգուլ ես իմ համար, որ ես դնեմ քեզ անդրադառնամ ամեն քո բառին, որովհետև միտք չկա մեջը, որովհետև գաղափար չկա մեջը, որովհետև իմաստություն չկա մեջը։ Մի հատ տենց խոսք չկա էլի, որ ես անդրադառնամ, քեզ հակադարձեմ կամ ասեմ, չէ, ապա այս հարցում դու սխալ ես, դնեմ քեզ բացատրեմ։ Ուրեմն լսի, այդ TikTok-ի սմատրյաշի գյոտ։ Ուրեմն ազգուտակտել եմ դոմփե։ Ես այդ բառերը չեմ օգտագործի։ Ինչքան էլ Սամոյի տղեն, որ հելել էր ասում է ֆուր տվողա, լսի քեզ այդ չունգուլ։ Ուրեմն ես ուղիղ քեզ հայհոյանքներ չեմ տա։ Թող ճիշտ տղերքը մի հատ լավ լցնեն վրեդ, եթե գոյություն ունեն, որովհետև ոչ մի ճիշտ տղա կյանքում իրան թույլ չի տա հելնի համացանց ու հայհոյանք տա, գիտես խի, այ պիտուխ, որովհետև համացանցում քֆուր տվողը գիտակցում է, որ տասնապատիկը իր բերանն է մտնում, իր ոռն է մտնում, հեն որ ոռից է իր խոսում, մեկ քանի հատ անգե, քո բերնից անգե այդքան, հասկացար։ Նախ առաջինը մի հատ քիթդ այդ Նատաշիդ բդերի արանքից հանի, որ մի քիչ արտահայտիչ խոսաս էլի, որովհետև լեզուդ կապ անգնում ենք հանա աշխատել Նատաշիդ վրա։ Երկրորդն էլ ես քեզ ընդամենը մի բառ կասեմ։ Ուրեմն գյոթի ասածը ասնավանի չի։ Հասկացար։ Ճիշտ է, ես տղա չեմ ծնվել։ Այն բանից չունեմ կախված։ Բայց 100 տոննանոց կմցնեմ բերանդ։ Ղախպի տղա։ Լսար։ Դու եթե գիտակցում ես, որ դուս ես եկել, հայհոյում ես ու քո վրա լցվելու է 100 պատիկը, դու ինչ տղարա, դու ինչ տղա, ալա սպասի, այս տապսկեքս քեզնից տղայա, ճոգիր, այս հրանց նման ամեն մի չունգուլ լվացող, ամեն մի չունգուլ գզող, այն որ սաղ կյանքները պարկած են եղել, շիստյորկի նման կատարել են այն ինչ-որ հրամայել են, թե չէ հետույքները 7-ից ավել կմտներ, եկել է հիմա TikTok-ում իրան տղայա կտրե, դու ինչ տղայ փալաս, այ խրթվիլակ, այ լալոշ, դու ինչ տղամատ, դու ինչա, բրադյագա ես, հա, քո արևին, հա, տիպը բեսպրիդելշիկ ես, հա, արա, այ, լսի, այ, ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, քեզ 5 օր ժամանակ եմ տալիս, պիտուղ Գամբուրսկի, 5 օրվա մեջ չեկար, ուրեմն դու գյոթ ես, հասկացար, եթե դու այդ որ ասում ես գալու եմ, կզսնելու եմ, պատժելու եմ, դեմս նստեցնելու եմ, տանձս ուտելու ես դու, ընդամենը, հասկացար, քեզ 5 օր ժամանակ եմ տալի, դու մի սպասի մինչև պարատ հող ստեղծեն, որ դու խերրիս նման գաս, արի դու հենց հիմա արի, կամ ղրգի հետում ես ղրգում այդ շակալներիդ, լսի այ խրթվիլակ, եթե քեզ թվում է, որ ես, Մերի Տոմոյանս, չեմ գիտակցե, թե ինչ գավնավոզների հետ գործ ունեմ, թե ում դեմ եմ դուս եկե, քո բոզ գարեգինը, այդ քո սաղ ռսամետ տավարները, եթե քեզ թվում է, որ ես չեմ գիտակցե, թե ում դեմ եմ դուս գալի, ուրեմն դու ընդամենը մրջուն ես, գալու ես, տրորվես էդ հաս, հասկացար, ուրեմն քո ուղեղը վաշի չի հասկանում, ինչա կատարվում, տղա ջան, այդ դու տեղը չես բերե ես ով եմ, այդ դու տեղը չես բերե ում հետ գործ ունես, եթե անգամ դու դեմս կանգնես, դանակը սիրտս մցնես, վերջին բառը լնելու է, որ դու բոզի տղա ես, հասկացար, վերջին բառը լնելու է, որ գարեգինը ոչ թե բեյա, այլ բոզ գարեգինա, հասկացար, դու չես հասկանում, թե ում հետ գործ ունես, այդ Մոսկվայի հայկական եկեղեցում, երբ որ ես ասեցի պատերից արյան հոտ է գալիս, գնացեք մի հատ անալիզ վերցրեք, հաստատ գենետիկորեն կհաստատեք, որ դա մարդու արունն է։ Լսի այդ չունգուլի գլուխ, չլինի դու ես եղել սպանդի տերը, ասենք այդ սպանդը դու ես արել, դրամար ես այտենց գարեգին չունգուլի համար ոռ տալի, Սամո ես խերրի գլուխն է քո ծանր հրետանին, հա, արդեն որոշել եք սրանով իմ հախից գա, այ մի հատ գոնե նորմալ բան բերեիք, էսով ես փելուշը արա, էսով ես չունգուլի գլուխը, այս չունգուլն է քո հարցերը լուծել, մարդկանց վախեցրել, հա,
Էս է քո հարցերը լուծել։ Սրանով եք դուք վեր թռել Մոսկվաներում, Կալուգաներում, ժողովրդին խեղճացրել։ Լուրջ եք ասում։ Այ հորս արև։ Արա այլ մարդ չկար։ Ու ընդհանրապես ուզում եմ մի հատ դիմեմ են ճիշտ տղերքին, եթե իհարկե մնացել եք։ Եթե այս բոզի տղերքը, որոնք ելնում են համացանցում, sense բաներ են անում։ Եթե սրանք ճիշտ տղերքն են, ուրեմն գող, ճիշտ, պանյատ, sense բան հասկացողություն չկա, ուրեմն այս ամեն ինչը fake է ու սուտ է, որովհետև չի կարա։ Սրա նման բոզի տղեն ըլնի ճիշտ կամ բրադյագա, հասկացաք։ Ուրեմն ես ձեզ խորհուրդ կտամ սրանց նման փնթիներին մաքրեք համացանցից։ Այս Նատաշեքի բդերի արանքում կթով գզողներին հանեք սիկտիր արեք համացանցից, արա։ Մի շեղեք մեզ նորմալ գործից։ Մենք մեր պետությունն ենք պահում, մեր պետականությունն ենք պահում, ու կարիգին բոզ կլնի, թե սամո մամո կլնի, ով կլնի, ոտները սկուտի, թե իմ երկիրը իմ ձեռից կառնի։ Հասկացաք, այսին մեկ ընդմիշտ հիշեք այսքանը։ Իսկ համացանցում կլավիատուրա գզող, այն fake էջերի տակ, որ անունները ճիշտ չեն գրում, ձայներն են ուզում փոխեն, որ իրանց տեղը չբերենք ովքեր են, իրանց մամայի փեշերի տակը տրուսիկի ռեզինի լայնություն հաշվողներ, լսեք։ Եթե դուք սրան եք բերել իմ վրա, որ իմ հախից գաք, ուրեմն դուք շատ մեղք եք։ Ուրեմն ձեր վիճակը իրոք շատ վատ է։ Իսկ դու այդ չունգուլի գլուխ, որ մտնում ես լոչվելու, այդ մուզիկաների իզուր մի դիր։ Այդ մուզիկաների գաղափարները քո հետ ոչ մի առնչություն չունի, էդի հաստատ։ Դու շատ հեռու ես այդ հասկացողություններից։ Սենց մի դիրելի քեզ, այն չեմ մանում, լավ է, փու բլյաց, իդի նախույ։ 30 տարի համացանցերում քֆուր տալով, հարևանին ոչխար ասելով, տենց հասակ Բաքու վան ու կարծ հաղթեցիք։ Հիմա էլ եկել եք ուզում եք Մերի Տոմոյանի ձեր քֆուրներով հաղթեք։ Ախր շատ պիդարաս տուպոյներ եք, Լզի չմո, գնա Նատաշը քեզ է սպասում։ Այդ ես չեկա քո դաշտ, այդ դու եք արիմ դաշտ, դե հիմա կեր, ու ես այլևս քեզ չեմ անդրադառնա, եսի կլնի առաջին ու վերջին անգամը, որտև դու ընդհանրապես այդքան չկաս, իզուր վյոբովացա մի եղի, կուրաշ, բայց մի բան արձանագրեցի հստակ, ռուսի չունգուլները թրիպի պայմանագրից տրիպեր են կպել,